Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Բարև ձեզ իմ ամենասիրելի հեռուստադիտող։ Վայլույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, Երջանիկ է նա, ով նախանձը կարողանում է փոխակերպել հիացմունքի։ Եթե պետք է չեմ տեսել այդպիսի մարդիկ, որով նախանձ մարդը մինչև կյանքի վերջ էլ ինքը իրան նախանձով տապակվում է, բայց դա ընդամենը մաղթանք է Անահիտ Կիրակոսյանի կողմից մեր սիրելի հեռուստադիտողին։ Այո, մենք ամեն առավոտ փորձում ենք միայն հիանալ, ձեզնով տալ ձեզ դրական էներգիա։ Դե բայց չեք նախանձում մեր հեռուստադիտողին, մեր հեռուստադիտողին այն չին նախանձես։ Այո, դժվար է, նրանց վիճակ շատ դժվար է։ Այսօր մայիսի 13-ն է, օրը չորեքշաբթի, եւ առաջարկում ենք այն անցկացնել ուրախ ու հետաքրքիր, չնայած շատ սնահավատների համար 13 թիմը այդքան էլ հաջող չէ, բայց մենք սնահավատ չենք, քրիստոնյա ազգ ենք եւ բացի այդ ես նկատել եմ, որ միշտ ամսի 13-ին ինձ մոտ ավելի հաջող օր է եղել, քան թե այն մյուս օրերը։ Իսկ ես օրինակ դպրոցում եղել եմ 13 համարի տակ եւ միշտ գերազանցիկ ավարտել եմ, այո։ Ամեն տարի ավարտել եմ մենք համարի տակ։ Բայց իգարա։ Ասում են, որ երջանկության ու ուրախության գաղտնիքը անգամ մանրուկներից ու պարտականություններից բավականություն ստանալու արվեստն է։ Դա մարդուն ավելի ուժեղ է դարձնում, իսկ հուսահատությունն ու միայնակության զգացողությունը իզորո են կրճատել մարդու կյանքը։ Այնպես որ ամեն փոքրիկ բան պետք է գնահատեք։ Դուք երևի թե նկատել եք, որ բոլոր մարդիկ, ովքեր որ կյանքից դժգոհ են, այնքան էլ երջանիկ չեն։ Երջանկության նախապայմաններից է նաև զբաղվածությունը։ Անգործությունը ոչ միայն պարարտ հող է ստեղծում արատների ու պրոբլեմների համար, այլև շատ առաջ վճացնում է տրամադրությունը, բնավորությունը, սովորույթները։ Այդ անգործությունում ինչ ասես նկատում ես։ Դու գալիս ես մի տեսակ անպետք լինելու մի, ասենք, մի զգացում, քեզ թվում է թե դու անպետք ես, բայց կա մի այսպիսի բան, ինձ թվում է, որ մարդիկ չեն սիրում անգործ մնալ, նաև այն պատճառով, որ վախենում են մնալ ինքն իրենց հետ։ Իսկ ես գտնում եմ, որ շատ մարդիկ, օրինակ, երբ մեծանում են եւ իրենց գործը պակասում են, մտածում են, որ պակասելը նաեւ իրենց նշանակությունը այլ մարդկանց համար։ Օրինակ, մեր տատիկները, չէ՞, շատ դեպքում ասում էին, ես կանեմ, ես կլվանամ, ելում եմ պետք, ինչի համար եմ պետք, նրանց համար կարևոր է գործը, որպեսզի ասեն, կարևոր է անպետության զգացումը, ու որի մասին ես հատկապես։ Ամեն դեպքում գնահատեք ձեր մտերիմներին, գնահատեք նաեւ նրանց գործը եւ մի թողեք անգործ, որովհետեւ գործը գեղեցկացնում է մարդը։ Իսկ եթե անգործ եք մնացել, ամբողջ բաղը քաղաքականությամբ, ասում են, որ դա օգնում է։ Վիճակագրությունը ցույց է տալիս, որ անգործ մարդիկ անհամեմատ ավելի պակաս երջանիկ են, քան նրանք, ովքեր դժգոհ են իրենց գերլարված աշխատանքից։ Հարցման արդյունքում պարզվել է, թե ինչն է շատերի համար առավել անտանելի աշխատավայրում։ Այդ քեզ համար ինչ է, որ չես կարողամ տանել։ Ես չեմ սիրում, երբ որ թե այդ ժամանակին չեմ, թե ժամանակին չի լինում, դա մեկ, եւ հետո չեմ սիրում միջանցիկ քամիներ։ Սկզբնակ։ Եվ այսպես առաջին հորիզոնականում դա բամբասանքն է, ինչի գայթակղությանը շատերը չեն կարողանում դիմադրել, բայց հետևանքները երբեմն բավական քայքայ չեն լինում։ Այո, կա միտում, որ ընդհանրապես կանայք են բամբասում, բայց ես ձեզ գաղտնի ասեմ, տղամարդիկ ինենց են բամբասում, որ անցել են, տվել են, անցել են յուրաքանչյուր կնոջ։ Ես մի բան կասեմ, բամբասկոտ կինը վնասակար չէ, այ բամբասկոտ տղամարդը շատ վնասակար է։ Եկուս էլ մի բան չեն գնացին գարաժ։ Երկրորդ անընդունելի բանը հարցվածների կարծիքով բարձրաձայն դժգոհություններն են սեփական աշխատանքից։ Էս ինչ գործա, ժամը 10-ից գալիս ենք, 12-ին ավարտում ենք եւ այլն։ Մի բողոքեք, անգամ եթե նման բան ասողի հետ համաձայնողներ կգտնվեն, ոչ ոք չի արդարացնի այդ հայտարարությունն անողին։ Այնպես որ պետք է սիրով անել քո աշխատանքը եւ ոչ թե բողոքել։ Երրորդ, այ քեզ ման բողոքի գիք չէ։ Դա համար այնակ շատ լավ բողոքի գիք։ Սովետական ժամանակներում կային։ Բողոքի գիք, բողոքի գրքում ան գնում ես ամեն ինչ ու պրծնում ես։ Գնա տուն արտահայտվի թղթին քո բողոքը։ Նաեւ Ճապոնիայում ընդունված է մի հետարքի մի ուրիշ մի սովորույթ կա։ Այնտեղ դրված է ղեկավարի կիսանդրին ռեզինից։ Եվ փող դրված է մի ռեզինից փայտ։ Եվ որ դու դժգոհ ես ղեկավարից, դուրս ես գալի կաբինետից, մի լավ ծեծում ես ռեզինի փայտով ղեկավարից եւ ասում ես գործի հանգիստ, այո։ Այդ
Քես հետ ակրկի բասերքի։ Երրորդ անտանելի բանն աշխատավայրում հոտավետ ճաշերն են։ Այս ամենից զատ աշխատավայրում չներվող սխալներից կարևորագույնը ստախոսությունն է, պետք չէ ստել։ Ճշմարիտ եղեք առաջիներցին ձեր առաջ, հետո նույնը։ Ընդհանրապես հոտավետ ճաշերը նաև սասափելի են բաներում, շքամուտքերում, երբ որ գնում ես տուն, մեկ էլ հարևանը ճաշը է, երիկ չի, հետո մի բան է բացել պատուանը, այդ բուրմունքը անցել ամբողջ պատեզդով մեկ։ Դե ինչ հատուկ այդ բուրմունքը լցնող հարևանների համար, ինչպես նաև մեր սիրելի հեռուստատեսի համար, այս պահին տեսահոլովակ։ Տեսահոլովա։ Շատ բարի է դրական լիցքեր փոխանցող։ Եկեք մի փոքր ճանապարհորդենք, ճանապարհորդելս եկավ, այսպես ասած, եւ տեղափոխվեք Իսպանիա։ Արևմտյան Եվրոպայի այդ երկրի օրներքում պատկերացնում ես բարեր չկան։ Շատ հարմար է, ոչ մեկ իրենց սպորտսմեններին հետո չի նախատի, որ այդ օրներքը չէր կարա իմանալ, ապուշպես բերան բացում փակում էր։ Քեզ մարանգից կան ելի։ Բասկերի լեզուն, որով խոսում են Իսպանիայի հյուսիսային շրջանում, չունի ոչ մի ցեղակից լեզու։ Դե մոտարապես հայերենի նման, մենք էլ հնդեվրոպական խմբի լեզու ենք, բայց ոչ մի ուրիշ այսպես մոտիկ լեզու մեզ չունենք։ Իսպանիայում ռեկորդային թվով գիշերային ակումբներ, ռեստորաններ եւ բարեր կան։ Այո, որովհետեւ ոչ միայն հարգող իսպանացի տանը հաշ չի, բայց դա այդ ինչ այսինքն։ Իսկ մեր մոտ հակառակը չէ՞ երևի։ Կրկոտ ժողովուրդ են, այո։ Մեր մոտ ցինում են գազ, տնակով ճաշը լցնում են, այո, այո, որովհետև տանը պիտի մարդուտի եւ դուրս է գալի այսպես զվարճանալ, բայց եթե լավ ուզում ես հաց ուտես, պետք է գազ տոլմա ուտես։ Այդ երկրում ընդունված է առավոտյան սնունդն ընդունել տան մոտակա սրճարանում, իսկ առավոտյան սնունդը իսպանացիներն ընդունում են ժամը 14:00-ին, ճաշի ժամն էլ 22:00-ն, այսինքն եթե ուշացել են չես ժողովուրդ են, այո, շատ։ Իսպանիայի բնակչության մեծ մասն ունի երկու ազգանուն՝ մայրական եւ հայրական։ Այո, այո, եւ բազում անուններ, Խոսե Մարիա Եսիմի, Գարսիա Մարկես, Գիլակալա Տոտես։ Չնայած նրան, որ ցլամարտը Իսպանիայի խորհրդանիշն է, այնուամենայնիվ շատ իսպանացի դեմ են դրանց կացմանը։ Դեմ են, բայց որը դրանք շատ կրկոտ ժողովուրդ են։ Կատալոնիայում եւ կանարյան կղզիներում ցլամարտերն բացարձակարգելված են։ Իսպանիայում թույլատրվում է մերկ լողալ ցանկացած լողափում, որովհետեւ իրենք շատ կրկոտ ժողովուրդ են, շատ։ Իսպանիայում ամռանը անհնար է անձրևի տակ մնալ, քանի որ այստեղ տարվա 280 օրն էլ արևոտ է, որովհետեւ նրանք շատ կրկոտ ժողովուրդ են, դրա համար է նրանք շատ կրկոտ ժողովուրդ են, այո։ Դրադառնանք այլ լուրերին, եւ այսպես մինչեւ 75 տարեկան ապրողների ճնշող մեծամասն նությունը կա Nike-ն։ Ահա, որովհետև նրանք շատ կրկոտ ժողովուրդ են։ Դա աշխարհում է արդեն, ու աշխարհը ամբողջ թեմա է։ Այո, փոխվել է Սերգեյ ջան։ Այո, սիրելիս, կանայք ավելի շատ են ապրում, քան դե տղամարդիկ։ Մի մոռացեք, որ տղամարդիկ վերացող ցեղ են, մարդուտեսը տեսակեն, եւ շուտով արդեն մեզ կընդգրկեն կարմիր գրքի մեջ։ Բայց եթե տղամարդիկ չլինեն, շարունակությունը չի լինի։ Դե պարզ է։ Պարզենք, թե որոնք են պատճառները։ ԱՄՆ-ում աշխատավայրում անախորժություններ են ունենում կանանց 65% եւ տղամարդկանց 76%։ Որովհետեւ տղամարդիկ մի փոքր այսպես ասած ավելի կռվարար են, ավելի ուզում են իրենց։ Դե ճիշտ է, ակնոր ավելի կռվարար է, քան թե հավը, դա նորմալ է։ Ամբողջ աշխարհում բոլոր այսպես են։ Ցավոք, ակնորը միշտ մնում է ակնոր, հավնել հավ։ Իսկ ինչի ցավոք, լավ է, որ ակնորը հանկարծ հավա դառնում, էլ մի բան չի։ Ստրեսի ժամանակ։ Մեկը ձուչիկա չի կարում ասի։ Եթե դու չես կարում ասես, այ հավ, ինչի ես քեզի հավ ասում։ Այն ակնորը մնա էլի։ Լավ էլի Սերգեյ։ Այ հավ արտահայտությունից գնանք առաջ, ստրեսի ժամանակ շոպինգով է զբաղվում կանանց 25%-ը, իսկ տղամարդկանց 11%-ը։ Սա նույնպես այն պատճառով է, որ չէ, դա հենց այն պատճառով է, որ շոպինգը մարդու մի փոքր լիցքացապում է, բայց տղամարդիկ սիրում են գրան գործիկի խանութ, հա։ Գնում ես մի անգամից Վերնիսաժ կամ տես միտեր, ասենք, եւ նայում ես ինչ-որ ման տես մի քիչ, ասենք, հանգստանում ես։ Դու միշտ քեզնով ես դատում բոլոր տղամարդկանց, բայց ոչ փոխվել է դա։ Քեզնով դատեի բոլոր տղամարդկանց, բարձրուն իզնով պիտի դա։ Ոչ, ես նկատի ունեմ, դու տղամարդ երբ ընդհանուր մեկնաբանում ես, քո օրինակն ես միայն վերում։ Հիմա տղամարդիկ փոխվել են, լավ էլ գնում են շոպինգի։ Ես եմ ալֆան եւ օմեգան, դու մոռացել ես, այն ես եմ աշխարհի կենտրոնը։ Աշխարհի կենտրոնը ես եմ, մարդիկ միշտ իրենց ով են նայում ամեն։ Քնի հանգստի օգնությամբ ստրեսներից փորձում է ազատվել կանանց 43%-ը, տղամարդկանց 32%-ը։ Որը քնի հանգստանալը որն է, այ կամ երկու բաժակ բանից խմում ասնում ա։
Միայնակ կանանց 63 եւ ամուսնացածների 51%-ը վստահ են, որ իզորու են ինքնուրույն հաղթահարելու ստրեսը, մենք համարցակ ենք ուժեղ։ Իսկ մենք ոչ, մենք միանգամից թուլանում ենք ու միանգամից ուրիշ սիրած ենք մանգալի։ Այ, ընդ որում ամուսնացածներն ավելի հաճախ են ստրեսի ենթարկվում, որովհետեւ դուք ուրիշ կանանց եք մանգալիս։ Հարազատների եւ ընկերների հետ շփման ժամանակ գտնում են տղամարդկանց 39%-ը եւ կանանց 54%-ը։ Դուք սիրում եք ուրիշի քնիկ ասում են ավելի լավ անտեկոնը։ Ես առաջարկում եմ միանգամից ամուսնանալ ուրիշի կնկա հետ։ Հա, միանգամից չես աչքը ուրիշի կնկա վրա չի լինի, հասկանում եք։ Միշտ էլ կլինի, հենց արդեն ամուսնանաս, արդեն ուրիշի կնկա։ Միանգամից ուրիշի կնկա հետ ամուսնանաս ու վերջ։ Շնորհակենք։ Կին ղեկավարների 82%-ը երբևէ զբաղվել են սպորտով եւ կարծում են, որ դա մեծապես օգնել է հաջողության հասնելու համար։ Բայց մեր ղեկավար կանացից չես ասի, որ իրենք էսպես սպորտային կարայք են։ Նորից համեմատում ես մեզ նոր ամբողջ աշխարհով։ Ամեն ժամ, բայց իհարկե մեզ նոր։ Միստեր կանաց 32%։ Քանի ղեկավար կին գիտեմ աշխարհում, որ իրենց ով չհամատը։ Գործունյա կանաց մասն է առհասարակ։ Միստեր կանաց 32%-ը եւ տղամարդկանց 24%-ը խոստովանում են, որ սպորտով զբաղվելուն խանգարում է կամքի ուժի պակասը, պետք է ինքդ սպորտով զբաղվում, խանգարում է ոչ թե կամքի ուժի պակասը, այլ մի քիչ թե պակաս։ Անգլիայում սպորտով զբաղվում է 12.5 միլիոն կին, չհասկացա ինչ ասացին, բայց լավ։ Ակտիվ կենսակերպ վարող տղամարդկանց թիվը 1.4 միլիոնով ավելի է։ Որը տղամարդիկ ավելի շատ ազատ ժամանակ ունեն, քան թե կանայք։ Մենք այս պահին նաև ունենք ժամանակ, որպեսզի ազդարարենք միասին։ Գովազդ, լավ։ Հենց նոր իմացա, որ ամեն պահին ողջ աշխարհում ընկճախտով տարապում է 73 միլիոն կին։ Սիրելի կանայք, ախր ես ի՞նչ կարող եմ արել։ Հույս դե դրել են վրես է, ես չեմ կարա, չէ՞։ Ախ Սերգեյ, սա ավելի ցավոտ թեմա է, զարգացած երկրներում 20-ից 59 տարեկան կանանց մահացության հիմնական պատճառը դա կրծքագեղձի քաղցկեղն է։ Ողջ աշխարհում մայրական կանանց 13%-ը տարապում է հետ ծննդաբերական հոգեկան խանգարումներից։ Ես կարծում եմ, որ առհասարակ կանայք շատ ավելի են տանջվում, քան տղամարդիկ, դրա համար էլ ընկճախտով, ստրեսով, դժվարություններով ավելի ենք տարապում, Սարգեյ ջան։ Չգիտեմ, դժվարանում եմ ասել, բայց երևի թե քո ասածի մեջ ինչ որ դժվարություն կա, դե դու կին ես, չէ՞։ Իհարկե կա։ Այժմ կանդրադառնան գրեթե բոլոր երկրներում մարդկանց թե ֆիզիկական եւ թե հոգեկան առողջության գործում մեծ դեր կատարող բնությանը, մասնավորապես ծառերին եւ այն էլ զարմանալի ծառերին։ Հա։ Ուհու, տեսանյութ։ Տեսանյութ։ Ազդեցիկ, խրոխտ, վիթխարի ու հիասքանչ ամենաարտասովոր ծառերի մասին հաջորդիվ։ Կանարյան կղզիներն ու հնդկական օվկիանոսի կղզիները համարվում են վիշապ ծառերի հայրենիքը։ Հսկայական սաղարթե գլխով ծառերը լեգենդի համաձայն եղել են վիշապներ, որոնք մեռնելիս վերածվել են ծառի։ Որոշ տվյալներով ամենատարեց վիշապ ծառը 5000 տարեկան է։ Հետաքրքիրն այն է, որ երբ ծառի վրա կտրվածք են անում, կարմիր հեղուկ է կաթում։ Տեղաբնակների հավաստմամբ վիշապ ծառի արյունը շատ հիվանդությունների դարման է։ Ամոնի Կալիֆոռնիա նահանգի Սեկվոյա զբոսայգում է գտնվում աշխարհի ամենախոշոր եւ ամենածանր կենդանի օրգանիզմը՝ Գեներալ Շերման անունով Սեկվոյան։ Բարձրությունը 83.8 մետր է։ Բնի ծավալը հաշվում է մոտ 1490 մետր խորանարդ, քաշը 1900 տոննա, տարիքը 2300-ից 2700 տարեկան։ Ծառի անունը կնքել է բնագետ Ջեյմս Վոլվերտոնը 1879 թվականին, ով պատերազմի ժամանակ ծառայում էր Ուիլյամ Շերմանի հրամանատարության ներքո հնդկական հետելազորի կորպուսում։
Baobab-ի հայրենիքը համարվում է Մադագասկարը։ Այստեղ աճող բաոբաբները թեյաման են կոչվում կամ հաճախ շուրջված ծառեր իրենց տարօրինակ կառուցվածքի համար։ Աֆրիկայում բաոբաբներին երբեմն անվանում են նաև կյանքի ծառ։ Այն բազմաթիվ տարբերակներով հեշտացնում է բնիկների կյանքը։ Պտուղը հարուստ է C վիտամինով։ Ծառի կեղևից պարաններ, գործիքներ, նույնիսկ հագուստ են պատրաստում։ Բացի դրանից ծառերը նաև ծառայում են որպես ապաստարան։ Բաոբաբներն ամենալայնաբուն, բարձր ու երկարակյաց ծառերից են համարվում աշխարում։ Նրանց հսկայական բները հասնում են մինչև 9 մետրի, իսկ բարձրությունը՝ միջինը 40 մետր է։ Աշխարհի ամենահաստաբուն ծառը տուլենը, որն աճում է Մեքսիկայի Սանտա Մարիա դել Տուլե քաղաքի եկեղեցիներից մեկի մոտ։ Պատկերացնում եք, ծառի բունը 11.62 մետր է, բարձրությունը մոտ 36 մետր։ Տարբեր վկայությունների համաձայն այն 1500-ից 3000 տարեկան է։ Կա նաև հիպոթեզ, որ ծառը մոտ 6000 տարեկան է։ 2001 թվականին Տուլեն ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Հարավային Կարոլինա, հրեշտակի կաղնի։ 1500-ամյա ծառն ամենատարեց կաղնին է համարվում աշխարում։ Հսկայի բարձրությունը մոտ 20 մետր է, բրի տրամագիծը 3 մետր, իսկ ամենաերկար ճյուղն ունի ճիշտ և ճիշտ 27 մետր երկարություն։ Կաղնին իր անվանումը ստացել է հողատարածքի վերջին սեփականատիրոջ ազգանվամբ՝ Յուստուս Անջել։ Հրեշտակի կաղնին մշտապես գտնվում է համաշխարհային զբոսաշրջության ուշադրության կենտրոնում։ Բանյան ծառ, անմահության խորհրդանիշ, Հնդկաստանի ազգային ծառը, այն ունի 2880 արմատ, իսկ կոճղերը 350 են։ Ըստ լեգենդի, սա հենց այն ծառն է, որի տակ նստել է Բուդդան, և շատ ու շատ հոգևորականներ մինչև օրս էլ հավատում են նրանց կախարդական զորությանը։ Վարկած կա, որ այս հսկայական ծառի արմատների աճը դեռ շարունակում է խորը մխրճվելով գետնի տակ։ Ահա այսպիսի ապշեցուցիչ ծառեր։ Չմոռանաք, որ պտուղը ծառից հեռու չի ընկնում եւ սկզբում ջրեք ձեր ծառը, հետո նոր ուրիշ։ Այո, ինչպես ասում է ժողովրդական իմաստությունը, կարմիր կով իր ծառից հեռու չի ընկնում։ Ասենք հիմա, երևի թե ծառերից խոսեցինք, հիմա գնանք եղանակին։ Այո, մեր գեղեցիկ հիմա ծաղիկներին անդրադառնանք գեղեցիկ Մարիին եւ տեսնենք, թե ինչ եղանակ է մեզ այսօր սպասվում։ Բարի լույս, Մարի։ Բարի առավոտ։ Այսօր կարծես արևլին է, իսկ դա արդյոք սպասում է մեր եղանակի մեջ, թե տեղումները շարունակվում են։ Ոչ, պետք է նշեմ, որ տեղումները դեռ շարունակվում են մինչև մայիսի 16-ը։ Բարի։ Բարի, Մարի, բարի։ Բարի, Մարի, լսենք օրվա եղանակը։ Շնորհակալություն։ Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի ցիկլոնի ազդեցությամբ։ Ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաեւ կարկուտ։ Ամպրոպների ժամանակ սպասվում է քամուշ գնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին էական փոփոխություններ չի կրի։ Իսկ օդի ջերմաստիճանի բարձրացում պետք է սպասել միայն մայիսի 16-ից։ Արցախում կգրանցվի անձրև եւ ամպրոպ։ Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 12-ից ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում ևս կանխատեսվում է անձրև եւ ամպրոպ։ Մեղրիում գիշերը կգրանցվի 15, ցերեկը 24, Կապանում գիշերը 13, ցերեկը 19, Գորիսում գիշերը 8, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում ևս կդիտվի անձրև եւ ամպրոպ։ Ջերմուկում գիշերը կգրանցվի 3, ցերեկը 12, Եղեգնաձոր քաղաքում գիշերը 9, ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն։
Գեղարքունիքի մարզում կանխատեսվում է անձրև ինչպես նաև քամուրջ գնացում։ Մարտունիում գիշերը կգրանցվի 3, ցերեկը մինչև 12, Գավառում գիշերը 2, ցերեկը 10, Սևանում գիշերը ևս 2, ցերեկը մինչև կրկին 10 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում սպասվում են տեղումներ։ Հրազդան քաղաքում գիշերը կգրանցվի 3, ցերեկը մինչև 13 աստիճան, Աբովյանում գիշերը 9, ցերեկը մինչև 17 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում կանխատեսվում է անձրև և ամպրոպ։ Արարատի մարզում Արարատ քաղաքում գիշերը կգրանցվի 10, ցերեկը մինչև 21 աստիճան, Արտաշատում գիշերը 12, ցերեկը մինչև 22 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում գիշերը կգրանցվի 10, ցերեկը մինչև 20, Վաղաշապատում գիշերը կրկին 10, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում կգրանցվեն տեղումներ։ Աշտարա քաղաքում գիշերը սպասվում է 8, ցերեկը մինչև 19 աստիճան, Ապարանում գիշերը 5, ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում սպասվում է անձրև և ամպրոպ, ինչպես նաև քամուրջ գնացում։ Իջևանում գիշերը կգրանցվի 11, ցերեկը մինչև 18, Դիլիջանում գիշերը 8, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Լոռու մարզում կդիտվեն հորդարատ անձրևներ։ Վանաձորում գիշերը կգրանցվի 8, ցերեկը 13 աստիճան, Տաշիրում գիշերը 6, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում սպասվում է անձրև և ամպրոպ, հնարավոր է նաև կարկուտ։ Գյումրիում գիշերը կգրանցվի 5, ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, Աշոցքում գիշերը 3, ցերեկը մինչև 12 աստիճան։ Այժմ մայրաքաղաքի մասին։ Այսօր Երևանում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ։ Քամին արևմտյան է 5-ից 10 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 663 մմ սնդիկիսյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 65%, գեոմագնիսական դաշտը կայուն է։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում և կենտրոնում գիշերը կգրանցվի 10, ցերեկը մինչև 22 աստիճան, Ավանում գիշերը ևս 10, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Անահիտ, Սերգեյ, խնդրեմ։ Շնորհակալ ենք, Մարի, քեզ նույնպես մաղթում ենք բարձր տրամադրություն, անկախ տեղումների քանակից եւ լավոր։ Իսկ մենք ասենք մեր գործընկերներին։ Այո, մեր հաղորդման հովանավորն է Իմ անտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 դեսոնոգրաֆիա։ Կատարվում է կրծքագեղձի ստուգում նորագույն սարքի միջոցով, գործում է էքսպրես լաբորատորիա, իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը բացարձական վճար է, անվճար է նաև բժշկական խորհրդատվությունը։ Իմա բժշկական կենտրոն, Հասցեն Մաշտոցի 33 կոտրակ 1, հեռախոս 50 80 50։ Այս պահին առողջության թեման կշարունակի մեր օրվա դերատոմսը մեր սիրելի Իրիչկայի հետ։ Լացինք Բարի լույս, ըստ համաշխարհային առողջապահության կազմակերպության վերջին տվյալների ամեն տարի հեպատիտների պատճառով մահանում է 350-ից 500 հազար մարդ։ Ինչպես պայքարել դրանց դեմ մանրամասները, Կարինե Սեփանյանի հետ։ Բարի լույս։ Նախ հասկանանք, ինչ է հեպատիտը եւ ինչ տեսակներ կան հեպատիտների։ Հեպատիտը դա լյարդի բորբոքային հիվանդություն է։ Ուզում եմ նշել, որ լյարդը դա մեր օրգանիզմում ամենամեծ մարսողական օրգանն է։ Այն մասնակցում է մարսողությանը արտադրելով լեղի եւ մոտ 500 ֆունկցիայի կատարում։ Հետևաբար նրա դերը մեր օրգանիզմում շատ կարեւոր է։ Ամենատարածվածները վիրուսային հեպատիտներն են, դրանք են Ա, Բ, Ց, Դ, Ե եւ Ջ։ Ինչով են այս հեպատիտները տարբերվում իրարից։ Ա եւ Ջ համարվում են ենտերալ ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաներ, այսինքն նրանք փոխանցվում են կեղտոտ սննդամթերքի, ջրի միջոցով, կեղտոտ հիվանդ մարդուց, կեղտոտ պարագաների միջոցով։ Իսկ B-ն, C-ն, D-ն եւ G-ն համարվում են ենտերալ, այսինքն սրանք փոխանցվում են միայն հեմատոգեն ճանապարհով, արյան միջոցով։ Բացի վիրուսային հեպատիտներից պետք է նշել այլ ինֆեկցիոն հիվանդություններ, դրանք են բրուցելյոզը, սալմոնելյոզը, որովայնային ծիֆը, լեպտոսպիրան, որոնք նույնպես ախտահարում են լյարդը։ Պատճառներից են նաև ալկոհոլը, որը առաջ է բերում ալկոհոլային հեպատիտ, համապատասխան և տոքսիկ հեպատիտները։ Այս դեպքում մեծ նշանակություն ունեն թունավոր նյութերը, սրանց շարքում պետք է նշել նաև դեղորայքը, հատկապես անտիբիոտիկների, տետրացիկլինների շարքի պատկանող անտիբիոտիկները։ Հիվանդը երբ է հասկանում կամ զգում, որ իր մոտ առկա է հեպատիտի վիրուս։
Կախված հեպատիտների պատճառներից, քանի որ ան և ին համարվում են նաև աղիքային ինֆեկցիաներ, ունենում են սուր կլինիկա, սուր ընթացք, այսինքն մարմնի ջերմաստիճանի բարձրացում, հեկտիկ 39-40 աստիճան, դող, ցավեր, աչքթուլակողում, մարմնի մաշկի գույնի փոփոխություններ, դեղնություն, ինչպես նաև սկլերաների աչքերի գույնի փոփոխություն, մեզը մքանում է, կեղտը դառնում է ախոլիկ, երբեմն կարող է ունենալ մուգ գունավորում։ Հեպատիտների այս մի քանի տեսակների մեջ ամենավտանգավորը ո՞րն է և բուժման եղանակները որոնք են։ Վիրուսային հեպատիտներից ան և ին համարվում են կառավարելի, այսինքն ենթարկում են լիարժեք բուժման ինֆեկցիոն հիվանդանոցներում, ցեն եթե հայտնաբերվում է վաղ շրջանում, ապա այն նույնպես կարելի է վերջնական բուժում կազմակերպել։ Սակայն այս բարդությունը կայանում է նրանում, որ հիվանդությունը ընթանում է լատենտ փուլով, գաղտնի, և շատ ժամանակ չեն կասկածում նույնիսկ հիվանդները, կիրները, վիրուսակիրները, որ իրենք ունեն խնդիր, որի հետևանքով արդեն դիմում են բժշկի այն ժամանակ, երբ կա լյարդեցիրոզ կամ կարցինոմա։ Եվ ինչ ցուցումներ ու հակացումներ կան, եթե արդեն առկա է հեպատիտը։ Համապատասխան հետազոտություն, եթե հայտնաբերված է արդեն, ժամանակ առ ժամանակ գաստրոէնտերոլոգի և ինֆեկցիոնիստի մոտ բուժումներ, որպեսզի բարելավի լյարդի վիճակը, ցավոք սրտի վերջնական բուժում չկա, միայն հեպատիտ B-ի դեպքում կատարվում է ծննդատանը պատվաստում հեպատիտ B-ի նկատմամբ, իսկ C-ի նկատմամբ դեռ չկա որոշակի պատվաստանյութ և ժամանակ առ ժամանակ լյարդի վիճակի բարելավում։ Իհարկե պետք է ճիշտ ապրելակերպ, սպորտով հաճախակի զբաղ և առողջ սնունդ։ Շնորհակալություն Քիչյանսկը, միանանք ժողովրդական տեղադրումներով։ Մնացեք մեզ հետ։ Օրվա դեղատոմսն էլ վերջացավ, գովազդի ժամը հասավ։ Գովազդը։ Շարունակում ենք երես, շոտլանդիայի գիտնականները հետարքիր փորձ են կատարել։ Էդինբուրգի փողոցներում նրանք ուրեմն միտումնավոր 240 դրամապանակ են գցել և այդ դրամապանակների մեջ կային տվյալներ, թե դա ում դրամապանակն է և վերադարձվել է այդ դրամապանակների ընդամենը 42% հեմ մնացած իրենց օրինակ։ Նշեմ, որ դրանցից 88%-ով վերադարձվել են նորացնի լուսանկարով դրամապանակները, 53%-ով ընտանի կենդանու լուսանկարվողները, ընտանեկան ֆոտո ունեցող դրամապանակների 48%-ը, տարեց զույգերի պատկերով 28%-ը և միայն 15%-ը այն դրամապանակներից, որոնց ներսում չի եղել և ոչ մի լուսանկար։ Այսինքն որ միայն տվյալներ, Սերգեյ, ես կարծում երբ կան տվյալներ, դա նույն գողությունն է, այսինքն դու գիտես ում է պատկանում, բայց քեզ ես։ Ես համենայն դեպս չէի ուզի, որ Աստված ինձ այդպիսի փորձության ենթարկեր, լավ է, ես ոչ մի բան չգիտեմ։ Չէ, որ ուղակի գումար է, բայց այլ բանը, երբ դու գիտես դա ում է և օգտագործում ես, ինձ այդպես է թվում։ Երբեք մի ասա, երբեք, անցնենք առաջ։ Շատ մասնագետներ վստահ են, որ մարդը դաստիարակվում է իր կյանքի բոլոր փուլերում, կարևորը լավ ուսուցիչների հանդիպելն է։ Մյուսներն էլ վստահ են, որ այդ գործը կարելի է հաջողությամբ գլուխ բերել միայն կյանքի առաջին 5 տարիների ընթացքում, ներառյալ ներարգանդային կյանքը։ Եթե դուք արդեն կարելի ասել 40-ն անցենք, ապա դաստիարակվելը դες համար առանձնապես իմաստ չունի, ասենք մի ծանրաբեռնեք ձեզ։ Կյանքի մի հատված անցել է արդեն։ Ասենք մի փոխեք ինքները ձեզ, միևնույն է, դա ոչ մի արդյունք չի բերի։ Դե ինչ դաստիարակությանն է վերաբերվում մեր հաջորդ տեսանյութը, որից հետո ունենք թեմային վերաբերվող հյուրեր։ Չնայած ասում են լավ, հա։ Առաջին սեր, առաջին ընկերներ, առաջին հանդեսներ և ոտանավորներ, բոլորս երևի թե տեղափոխվեցինք մեր մանկություն մանկապարտեզ։ Ես շատ եմ սիրում մանկապարտեզ, որտեղ նա համով ճաշեն տալի։ Ախում ենք լեգոներ, ամնասատ սիրում, որ որտեղ ճաշեն տալի։ Նաք սպաս եմ սիրում, Սիլան չեմ սիրում մանեկաշը, ես սիրում եմ մեկը պլաստինով սիրում բաներ պատրաստել։ Գալիշը մեկ-մեկ ինչ խեպում գնում են, իրան սիրում է։ Չէ։ Մանկապարտեզը այն միջավայրն է, որտեղ երեխան ձեռք է բերում իր առաջին սոցիալական հմտությունները, ընտելանում է կանոնակարգին,
եւ այն բոլոր պահանջների, որոնք անհրաժեշտ են այլ սոցիալական միջավայրում։ Ինչ անում են երեխաների համար ենք անում։ Այս արտահայտությունը երևի թե հնչել է հայկական ցանկացած ընտանիքում։ Մենք հայերս հայտնի ենք երեխաների հանդեպ մեր հիվանդագին սիրով։ Սակայն որքան էլ տարօրինակ եւ պարադոքսալ թվա, այդ նույն երեխաների ցանկությունները քչերն են հաշվի առնում, նույնիսկ երբ հարցը հենց նրանց է վերաբերում։ Դա ավելի շատ գալիս է այն մոդելից, որով որ դասերակվել են հենց իրենք մայրիկները։ Նախկինում կար մի դիրքորոշում, հա, մայրիկները պիտի ամեն ինչ որոշեն, հիմնական որոշումներ կայացնող դրանք ծնողներն են, եւ մտածում են, որ երեխան դեռ փոքրիկ է, դեռ չի կարող ճիշտ որոշում կայացնել։ Եթե դեռևս դա պահպանվել է, դա պահպանվել է այն պատճառով, որ մայրիկները ընդունակում են իրենց մայրիկների մոդելները։ Եթե ձեր երեխան մի օր արթնանում է եւ չի ցանկանում գնալ մանկապարտեզ, միշտապեկ ուժով հագցնել նրան եւ տանել մանկապարտեզ։ Երեխային մինչև մանկապարտեզ տանելը անհրաժեշտ է նախապատրաստել մանկապարտեզին։ Պետք է հասկանալ պատճառը որտեղ է։ Պատճառը հասկանալուց հետո, պարզելուց հետո, պետք է ձեռնարկել քայլեր, վերացնելու այդ խնդիրները եւ օգնել երեխային ավելի հեշտ հարմարվել։ Երեխային օրինակ ասել, որ այ այս գործունեությունից հետո ես պիտի վերադառնամ քո ետևից։ Ես չեմ ուզում նամակն, որովհետեւ ես իմ տանը լիքը գործ ունեմ։ Ճաշը համեղ չէ, մայրիկիս եմ կարոտում, քնել չեմ ցանկանում։ Սրանք շատ հիմնավոր պատճառներ են, որոնք կարող են երեխայի մանկապարտեզ չգնալու առիթ դառնալ։ Առաջինը այն է, որ դեռ փոքրիկը պատրաստ չէ մայրիկից բաժանվել։ Երկրորդ պատճառը կարող է այն լինել, որ երեխան չունի այս անհրաժեշտ սոցիալական հմտությունները, չակերտավոր ասած գործիքները, որոնք կօգնեն իրեն հասակակիցների հետ շփվել։ Պատճառ համար 3 կարող է իսկապես լինել միջավայր, որը որ երեխային շատ լուրջ ստրեսի է ենթարկում։ Պետք է հասկանալ որտեղ է պատճառները, որտեղ ամեն մի պատճառ ունի իր լուծման եղանակը։ Չեմ սիրում, որ քնում ենք։ Մեկ-մեկ ուզում եմ գամ, մեկ-մեկ չէ։ Ուզում եմ տանը հանգստանամ։ Կարոտում եմ մամային։ Եվ վերջում, հարգելի ծնողներ, եթե ձեր երեխան հաճախում է մանկապարտեզ, մի մտածեք, որ դուք այլևս անելիք չունեք։ Շատ հետաքրքրվեք ձեր երեխաներով, ուշադրի լսեք այն, ինչ նա պատմում է, ոգևորեք նրան։ Չէ՞ որ ծնողական սերը, որի կարիքը ամենաշատն են զգում փոքրիկները, բացի տանից աշխարհում ուրիշ ոչ մի տեղ չեն գտնի։ Լիլիթ Սարգսյան, Սեյրան Արզոյան, Առավոտը Շանթում։ Իսկ հիմա կխոսենք բոլոր մամաներին հուզող թեմայից։ Այո, վերջին շրջանում ավելի ու ավելի մեծ թվով մայրիկներ են ողջ աշխարհում ստիպված երեխայի լույս աշխարհ գալուց հետո շատ կարճ ժամանակից վերադառնալ աշխատանքին։ Այդ տարբերակի նորաձևությունն ի դեպ թելադրել է Ֆրանսիան։ Ֆրանսուհիները այդպես են անում ամեն անգամ, եթե չունեն նույնիսկ աշխատանքը կորցնելու վախ։ Մեր երկրում եւս տարբեր պատճառներով գնալով շատանում է նման կանանց թիվը։ Այսօր կփորձենք պարզել, թե զբաղված ծնողներին ինչ տարբերակներ են առաջարկվում երեխայի դաստիարակության համար։ Այդ մասին կխոսենք մեր հյուրերի հետ, ում շտապում եմ ներկасնել։ Մեր հյուրերն են հոգեբան Սոֆիա Հովսեփյանը, բարև ձեզ, եւ նոր Նորքի թիվ 105 մանկապարտեզի տնորեն Անժելա Քեխյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ ենք, որ այսօր մեր հյուրերն եք, եւ իսկապես բոլոր մայրիկներին, ովքեր մեզ այսօր դիտում են, եւ առհասարակ կարեւոր թեմա է, որ հուզում է։ Արդյոք կարելի է, եթե հոգեբանորեն նայենք, երեխայի ծնունդից հետո շատ կարճ ժամանակահատվածում ծնողը գնա աշխատանքի, հենց մայրը, եւ երեխան մնա այլ մարդու մոտ, կամ դաստիարակության, կամ մանկապարտեզի, կամ տատիկի։ Որպես կանոն երեխաներին մանկապարտեզ ընդունում են 2.5-3 տարեկան հասակում, իսկ 3 տարեկան հասակում երեխայի մոտ արդեն որպես տարիքային զարգացման նախադպրոցական հասակում խաղային գործունեության փուլն է սկսվում, երբ ծնողը կամ տատիկը կամ որևէ մեկը պետք է առավել շատ երեխայի դաստիարակությունը տանի դեպի խաղային գործունեության միջոցով։ Իսկ քանի որ մեր երկրում բավականին դժվար է վաստակել, իսկ ծնողները ստիպված են լինում ուղակի գնալ, շատ ավելի գրագետ է լինում, երբ երեխան հաճախում է մանկապարտեզ։ Ինչու՞, որովհետև այստեղ եւ երեխայի ինքնուրույնությունն է ձևավորվում, եւ երեխայի եսն է ձևավորվում, եւ նաեւ այդ ամենը չտեղի ունենում խաղային գործունեության, որը հենց իր առաջատար գործունեությունն է։ Իսկ տանը մնալու դեպքում կարող է երեխան ուղղակիորեն կտրված լինի այս ամենից եւ ամենից եւ ուղղակի կորցնի մանկությունը, որը որ կարող է ձեռք բերել հենց մանկապարտեզին։ Բայց կան նաև բացական կողմեր, հա, երբ ասում են մանկապարտեզում այնքան լավ չեն նայի երեխային, տանը ուրիշ է, տան դաստիարակությունն ուրիշ է, այսպես հակասական, հա, ծնող կա, ասում է, երբեք չեմ տարել ու շատ գոհ են, իմ երեխան լավ մեծացել է։ Արդյոք մանկապարտեզը իսկապես տալիս է այն, ինչ նշեց հոգեբանը,
Լավ, ես պատասխանեմ հետևյալ կերպ։ Իհարկե ծնող դասիրակի երեխային այնպես ինչպես ինքն է կամենում, բայց երեխան պիտի մեծանա իր հասակակիցների շրջապատում։ Ու որպեսզի այդպես լինի, անպայման պետք է հաճախի մանկապարտեզ։ Այ եթե դուք դասվարներին հարցնեք, իրենք կնշեն ակնհայտ տարբերությունը այն երեխաների, ովքեր հաճախել են մանկապարտեզ ու հետո են գնացել դպրոց, եւ այն երեխաների, ովքեր տնից են եկել։ Երեխան շփումների կարիք ունի, իսկ այդ շփումները որտեղ են լինում մանկապարտեզում հասակակիցների մեջ։ Տանը ինչպես է, տանը մեծահասակներ, նրանք երկար խաղալ երեխայի հետ չեն կարող։ Իսկ այստեղ մանկապարտեզում երեխան իր ռեժիմային բոլոր պահերով, սկսած առավոտյան ընդունելությունից, նախաճաշից, նախավարժանքից, դրանից առաջ պարապմունքներից, հետո զբոսանքից, մի խոսքով բոլոր փուլերը օրվա իր կանոնակարգի անցնում է երեխան մանկապարտեզում, ամենակարևորը խաղում ու շփվում է իր հասակակիցների հետ։ Դա նրան բավարարում է։ Այդ դասերակության ոլորտում կարծես թե մայր իշխանություն է, ասենք դիրում ամենտեղ։ Եվ որքանով է դա ճիշտ կամ հնարավոր է դա փոխել։ Գիտեք, դա խնդիր է, իրոք խնդիր է։ Ճիշտ է, նախադպրոցական հաստատություններում դժվար է պատկերացնել, ինչպես կարելի է այնտեղ ունենալ տղամարդ դասերակ։ Բայց լավագույն տարբերակը, գիտեք, կլիներ։ Օրինակ, այդպիսի երազանք ես ունեմ, մտածում եմ, գուցե առաջին հայացքից կթվա, թե դա շատ աբսուրդ կհնչի։ Ժղաները խոսերում են խաղալ կռիվ-կռիվ։ Դա նաև ռազմահայրենասիրական դասիրակություն է տալիս։ Մի բան, որ մեր հայ հասարակությանը, մեր սերնդին իրոք պետք է դա։ Իսկ ինչ կլիներ, եթե ենթադրենք, ընդգրկվեին երիտասարդ մանկավարժներ տղաներ, այո, որոշակի ժամերի, ոչ այնպես, որ առավոտից իրիկուն դասիրակի ենթադրենք։ Դե պայքը մեզ առավոտյան, երբ որ մենք սենարը քննարկում էինք հաղորդավարներով, նաև մեր պրոդյուսերի հետ, ասացին այդպեսի միտք հնչեց, օրինակ իսկ ինչ կլներ, եթե մեր մանկավարժական ինստիտուտից որպես պրակտիկա, հա, թեկուզ թե ստիպողաբար, ասենք մի ժամ երկու ժամ, մենք հասկանում ենք, իհարկե աշխատավարձը ցածր է, տղամարդիկ բնականաբար չեն ձգտում մանկավարժական կրթություն ստանալ, դա նաև խնդիր է դպրոցում, դպրոցում էլ տղամարդ մանկավարժների քիչ են, դա իրոք լուրջ խնդիր է, իրոք լուրջ խնդիր է մեզ հասարակության համար։ Տղաները պետք է միջանան նաև տղամարդկանց միջավայրում, վերջապես չէ, որ դաստիարակությունը մանկությունից սկսած կաղապարներ են, որոնք հետևում է, չէ, երեխան, նրան ումից օրինակ պիտի վերցնի, իսկ նա տեսնում է միայն կնոջ, իր մամայի նման մեկին։ Ու այդ արքիր է։ Դա դաստիարակն է, դա դաստիարակի օգնականն է, մյուս մակավարժներն են։ Այո, լավ կլինի, որ մյուս կողմն էլ տեսնի։ Այո։ Լավ, հարցս ձեզ ուղեմ, հետաքրքիր է, երբ երեխային տանում ես մանկապարտեզ, նա արդեն որևէ ռեժիմի մեջ է, չէ՞, մտնում, այս պահին քնել, այս պահին հաց ուտել, այս պահին խաղալ, իսկ երբ տանն է, մի փոքր այլ է, կարծես թե դու ես նազանվում նրա ցանկություններին, արդյոք երբ մնում ես ռեժիմի մեջ, չի կոտրվում նա հոգեբանորեն, այսինքն միանշանակ ոչ, այստեղ կոտրել մի փոքր ծնողները չափազանցնում են, ինչու, որովհետև մեր հայկինը օժտված է գերհոգատարությամբ, եւ գերհոգատարությունը առավել շատ խանգարում է երեխայի զարգացմանը, քան կարող էր նպաստել։ Եթե տանը պահում են եւ առավել շատ իրենք են երեխայի կարիքները հոգում, քան երեխան ինքը սեփական ցգտումներով հարթում է, հա, իր խնդիրները, այս դեպքում երեխան արդեն կյանքում բավականին լուրջ խնդիրներ ունեն, ինչ է, որ վերջապես գալու է մի պայ, երբ երեխան ուղակի մենակ է լինելու, իսկ ծնողը իր կողքին չի լինելու եւ չի օգնելու իրեն։ Արդեն դպրոցում երեխաները բախվում են մի այլ խնդրի, իսկ մանկապարտեզում, երբ որ երեխան այս ամեն ինչը ինքնուրույն, ինչու՞ չէ, նաեւ ուղղորդման ոչ թե միջամտությամբ, այլ ուղղորդման դասիրակների եւ դայակների ճիշտ գրագետ մոտեցմամբ, հա, երեխան արդեն կարողանում է հաղթահարել, դպրոցում շատ ավելի հեշտ է լինում երեխայի հենց ադապ տացյան եւ կարգու կանոնին հետեւել է եւ ընդհանրապես ուսուցման կազմակերպում։ Տիկին Քեյան, ինչպես է այս հարցը լուծվում մանկապարտեզում, երբ օրինակ երեխան այն ժամին, երբ պետք է քնի, ցանկանում է այլ բան։ Ահա։ Ցանկալի է, որ քնի։ Դա նաեւ էլի թելադրում է կոլեկտիվիզմի պահանջ, այսինքն երեխան պետք է ենթարկվի որոշակի կանոնների։ Նա փոքրուց պետք է հասկանա, որ ինքը աշխարհի կենտրոնը չի։ Այո, աշխարհի կենտրոնը չի, հասարակության անդամ է, չէ՞, սոցիումի։ Իսկ այնտեղ որոշակի կանոններ են գործում եւ կյանքում էլ են գործելու հետո այդպիսի կանոններ։ Ճիշտ է, մենք անհատ ենք ձևավորում։ Այ հիմա դասիրակության նորագույն մեթոդները փոխվում են, փոխվել են առաջվա մեթոդներից, հիմա կենտրոնը երեխան է։ Առաջ դասիրակներ, իր ասելիքը ինքը տալիս էր, սովորեցնում էր եւ պահանջում էր կրկնել այն, ինչ ինքը տվել է։ Իսկ հիմա փոխվել է։ Հիմա կենտրոնում երեխան է։ Երեխան ունի պահանջմունքներ, երեխան ունի կարծիք,
partadir carcov, pentru că hașvi arnel poptiki carcica. Încă carcove arta haitelir carcica. Încă, în plus, ierpema carcoșa tarunac bane rasel. Da, si dacă pete le sipet, că uhofi, pete că șorgeapati, ieri hanirit, ancam când narcman e întargui, ieri haitelir alțancuțiune. Da, si dacă pete că tarbera gătni, e te ieri hanciuzum când. Hamozel nera, motivația e pete. Pe tibat s-a trezit în ce e canel pe. Cine vor mete asta? Zic mi-a jamanac mi-a jod ieri face. Nu haki parta drept. Ce e pe chilin? Parcă e să e pe chilin. Vom sorte jama gali se uiren kite vor pe ce canel. Să kich balik ner kan vor chen uzum canel, baci ca. Ce cali jochtel vor manga parte. Ես հիշում եմ իմ manga partes գնալ տևեց 5 օր. Այդ 5 օրից հետո ես իհարկե ընդվզեցի եւ Da, ți-l ar trebui să spunem, vreți să recun el ce berec. Ți-ai mai linie, vor tu ca să mi berec, ai levit berec. Întacaracă, întacaracă, hordorum, e hamozum, e cenorii, mai când tu nu mai gheri cu tare canit, că se rare cinhu. Baba ca nimic hoctic e balică, bna ca nabar, că trebuie să-i mai ridichiți, ești himna ca nimic avarit, e hai nu veți mie. Păi, dar ce lați în ce, mama? Lați în linum, elien, lați în linum, micani, oricare în lați în el, importul merg practic ca depor, mai ridică micianți cum ne stați bazmoțineri, lați în linum, ieri han nersu. Mă gândeam că am văzut, dar etpes ele linu. Asta pe zâmbet că mi-i pocăr am periuțiun, dar se vor iguțe micanior. Bună ca nabaș, în peșii vor, e te ieri în șarul, e ieri ca ar lați line. Ce inski? E să ne lați, ha, vor inski, e să oriți o arcă țintul. Verge. Da, stres ce ieri hai. Ai, eu scuze, e hoche banet, o să vedem. E stres ce. E ce mai e de pișume metoră. Ես հիշում եմ այդ կանաչ դարպասը, որի մոտ ես լացում եմ, եւ վերջապես պապիկես որ եկավ տարավ, ես հանգստացա։ Այդ որ փության զգացում։ Ու այլևս չգնացիք մանկապարտեզ, ոչ։ Վերջ, վերջ։ Իհարկե դա իսկապես ստրես է երեխայի համար, սակայն գոյություն ունեն ձևեր, մոտեցումներ, որը կարող է հաղթարել սա։ Երեխա կա, որ գերհուզական է ավելի, առավել շատ է հուզականությունը եւ առավել դժվարությամբ կամ առավել դանդաղ է գնում դեպի այդ ադապտացիան ծնողից։ Երեխա միանգամից մերվում է։ Երեխա կա որը որ առավել շփվող է հասարակական երեխային, իր համար հենց երեխաների գոյությունն արդեն իսկ մի պա կտրել է տալիս հենց ընտանիքից եւ ինքը գտնում է իր միջավայր եւ հեշտությամբ ադապտացվում է։ Միանշանակ այն երեխաները, ովքեր առավել հուզական կապվածությունը մեծ է ծնողի հետ, ինչը եւ իսկապես նորմալ է նաեւ, այս երեխաների համար բարդ է։ Բայց միևնույն ժամանակ ծնողը պիտի գիտակցորեն մոտենա հարցին, որ այն երեխան, որը գեր հուզական է, իր մոտ առավել պիտի կառավարելի դարձնի, որպեսզի վաղը առավել հեշտ լինի երեխայի ընդհանուր սոցիալական միջավայրում ադապտացվել։ Այսինքն վաղ թե ուշ նա պետք է դրամադրի, դպրոցում էլ երեխաները երեխաները հաճախ գալիս են դպրոց արդեն առաջին դասարան, էլի նույն պատմությունն է, նորից լացում են, ինչ անի ծնող ուղակի դպրոց չբերի, եթե ինքն էլ արդեն աշխատելու խնդիր ունի եւ այլն եւ այլն։ Մինչեւ երկրորդ, երրորդ դասարան լինում են դեպքեր, երբ որ ծնողը ուղակի չի կարողանում կտրվել ու նստում է դպրոցում, որպեսզի երեխան չլացի, երեխան չպահանջի, իսկ սա արդեն երեխային կրկնակի ստրես է։ Դժվար է երեխային կտրվել ծնողից, իսկ մեզ հնարավոր չի ուղակի կտրվել գովազդից, ձերս կարծես։ Այս պահին գովազդ, որից հետո կշարունակենք։ Վերադառնանք։ Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Նորից բարև ձեզ, հիշեցնեմ, որ զրուցում ենք երեխայի դաստի առաքուցնից, նաև մանկապարտեզներից, մեր հյուրերն են հոգեբան Սոֆիա Հովսեփյանը եւ թիվ 105 մանկապարտեզի տնօրեն Անժելա Քեհյանը։ Մենք մեր հարգարժան հյուրերի հետ արդեն խոսել ենք տղամարդու դերի մասին, որը շատ կարեւոր է, մենք ունենք տեսանյութ այդ թեմայի շուրջ, դիտենք, որից հետո կշարունակենք զրույցը։ Վատ երեխաների համար պետք է պատժել ծնողներին, այսպես էր մտածում Մաքսիմ Գորկին։ Նրա ժամանակից շատ ժամանակներ են անցել, բայց բանաձևը նույնն է։ Իդեպ ծնող նշանակում է ոչ միայն մայրը, այլ մայրը եւ հայրը միասին, ովքեր երեխային պետք է տան հավասար խնամք, ուշադրություն, հոգատարություն ու ժամանակ։ Որ կերպարը, արդեն պահպանելու, ապահովելու, հա, նեցուկ լինելու,
պարտքի պատասխանատվություն զգացում այդ ձևավորելու կարևորագույն գործոններն են։ Վաղը իր ընտանիք կազմելու համար այդ մանկական հիշողությունները կարող են լինել բավականին ազդեցիկ։ Այստեղ եթե կարելի է մի խոսք խղեմ նաև միայնակ մայրերին, որոնք իրենց վրա պարտասխանատվություն են վերցրել լինել ծնող ունիվերսալ և մայր և հայր, ասենք այս պարագայում, բայց չունեն, ասենք, հոր կերպար, ընտանիքում չկա։ Այդ պարագայում երեխային դա անհրաժեշտ է տղամարդու կերպար որպես։ Դա կարող է լինել քեռին, դա կարող է լինել, ասենք, պապը, դա կարող է լինել հորեղբայրը։ Այս կարևորությունը անհրաժեշտ է դառնում ոչ թե ինչ-որ տարիքից, այլ դեռ սաղմնային փուլից, և ոչ թե ավելի շատ տղաներին, քան աղջիկներին, այլ երկուսին էլ հավասարապես։ Որ դերը երկու երեխաների պարագայում էլ շատ կարևոր է։ Այսպես եթե նայենք կտրուկ հոգեբանական 6-5 տարեկանում տղա երեխաների համար տղամարդու կերպարն է շատ էական, մի քիչ ավելի վաղ 3-4 տարեկան աղջիկ երեխաների համար անհրաժեշտ է տղամարդու կերպարը, որպեսզի ձևավորի իր հետագայում արդեն, հա, պահանջմունքները, իր որոշակի դրսևորումները, իր որոշակի այսպես ընկալումները տղամարդու կերպարի հետ, և տղամարդիկ էլ, ասենք, տղա երեխաներն էլ 6 տարեկանում, որպեսզի կարողանան ձևավորել իրեն հատուկ տղամարդկային բնավորության գծերը և կարողանան ընդունել, ընկալել կանացի յուրահատկությունները։ Ու թեպետ այսօր դրսում շատ ավելի հաճախ ենք հանդիպում հայրիկների իրենց փոքրիկների մասին հոգ տանելիս, բայց այնուամենայնիվ երեխայի հոգսն ու խնամքը մեծամասամբ շարունակում է մնալ մոր մենաշնորը։ Պապաները զբաղված են, առավոտվա 9-ից մինչև իրիկուն, աշխատանքից հետո արդեն մի քիչ դժվար է։ Նայած գործից զբաղված։ Հավասարաչափ պետք է լինի, բայց չեմ կարող ասեմ, հասցնում են թե չեն հասցնում, յուրաքանչյուրի գործից է կախված։ Եվրոպական մի շարք երկրներում այսօր ֆիզիկական արձակուրդ տրվում է ոչ միայն մայրերին, այլև հայրերին։ Խնամքի ժամերը, պարտականություններն ու դասիրակության հարցերն էլ բաժանվում են հավասարապես։ ԱՄՆ-ում հոր դերը կարևորելու համար դեռ 1910 թվականի հունիսի 19-ից նշվում է հայրերի օրը։ Սոնորա Լուիզա Սմարդոդի առաջարկությամբ, ով ցանկանում էր այդ կերպ շնորհակալություն հայտնել իր հորը Ուիլյամ Սմարտին, ով միայնակ խնամել ու կրթել էր իր 6 երեխաներին։ Տոնը պաշտոնապես գրանցված 1972 թվականին, արդյունքում այդպիսի տոն սկսեցին նշել նաև այլ երկրներում։ Այսօր արդեն աշխարհի ավելի քան 50 երկիր նշում է հայրերի օրը։ Այդ 50 երկրների մեջ Հայաստանը ցավոք դեռ չկա, սակայն անկախ տոնել չտոնելուց, անկախ բնակության վայրից, երկրից ու տարիքից, մայրիկից ոչ պակաս յուրաքանչյուրիս պետք է հայր։ Ի վերջո մենք հենց հորից ենք վերցնում ազգանուն և հայրանունով ենք ներկայանում։ Իրինա Լևոնի Մկրչյան, Առավոտը Շանթում։ Դե Իրինա Լևոնի Մկրչյանը մեզ տեսանկյուն պատմեց, որքան կարևոր է հայրիկների դերը, բայց ինչպես կգնահատեք այսօր մեր երկրում հայրիկներին։ Նրանք կարծես թե ունեն միայն իրենց պարտականությունը գնալ աշխատանքի գալ, վաստակել, բայց երեխայի հանդեպ պարտականություն կա, բայց եւ երեխայի հանդեպ հետաքրքիր է ինչպիսին է վերաբերվում, օրինակ մանկապարտեզ բերում են շատ հայրիկներ։ Կյանքն է այդպեսին դարձել, սոցիալական խնդիրներն ենքան են շատացել, որ հայրիկները իրենց հիմնական զբաղմունքը ընտանիք պահելն է։ Շատ դեպքերում մենք արդեն գիտենք նաեւ արտագնահ աշխատանքի ձևով այստեղ էլ խնդիր առաջացավ, չէ՞, հայրիկների դերը պակասեց ընտանիքում, դարձյալ տատիկ են տեսնում, դարձյալ մայրիկ են տեսնում, մանկապարտեզում միայն դաստիարակի օգնական դաստիարակները, մանկավարժները են տեսնում, ոնց որ որոնք էլի կանայք են։ Բայց եթե ընտանիքում կա հայրիկը, հոր դերը շատ բարձր է։ Առաջնահերթից ասում է, որ նա ինչ-որ հատուկ մանկավարժական պրիոմներ չգիտի, ինչ-որ չգիտի ինչ պիտի անի, բայց անձնական իր օրինակով, այն ինքը ինչպես է իր կենցաղը կառավարում, ստեղծում, ինչ-որ բան տուն վերում, ինչ-որ կարևոր բան անում ընտանիքի համար, երեխան չէ, որ օրինակ է վերցնում, երեխայի համար մեծահասակ այդպիսի մի կաղապար, ինքը սպունգի նման ամեն ինչ վերցնում է նրա խոսելաձևը, վերցնում է նրա վարքի կանոնները, ամեն ինչ, հետևաբար այստեղ հայրիկը անգամ դա չհասկանալով, այդպես, չմտածելով, որ ինքը դաստիարակում կամ կրթում է, դաստիարակում և կրթում է երեխային, իր անձնական օրինակով։ Բայց երբեմն ընտանիքում հայրը մի բան է ասում, մայրը մի բան, մայրը ասում է, այլևս կոնֆետ չպիտի ուտի երեխան, քաղցը չի կարելի, հայրը ասում է, ոչինչ ուտի երեխան։ Էդ հերը չէ, տատիկն է ասում։ Ոչ, ես անձնական օրինակից եմ ասում, եղել է, երբ ես ու ամուսինս ունեցել ենք տարաձայնություն։ Հետաքրքիր է այստեղ երեխայի հոգեբանության վրա, նա միշտ ընտրում է այն կողմը, որ իրեն օգուտ է տալիս, և ինչպես վարվել։ Միանշանակ ամուսինները պետք է ունենան միակարծիք, եթե անգամ այդ պահին ամուսնուն կամ կնոջը դուր չի գալիս որևէ մեկի ընտրությունը, ապա պետք է երեխան չնկատի դա, որ հայրը և մայրը տարակարծիք են։
պետք է սպասեն այնքան, մինչև որ առանձին քննարկեն, որ այ ինձ դուր չի գալիս, որ դու կոնֆետ ես տալիս իրեն կամ ինչ որ բան։ Երեխան սա չպիտի տեսնի։ Եթե սա տեսավ, երեխան արդեն հասկանում է, որ ինքը կարող է հենց միջավայրում էլ այդպես անել, կամ առավել շատ հետաքրքրությունները հաճախ է լինում, երբ մորից հարցում է ինչ որ բան, մայրը թույլ չի տալիս եւ երեխան նույն հարցը տալիս է արդեն հայրիկին։ Այստեղ երեխայի մոտ դասիրակումը ոչ բնականոն է ընթանում եւ առօրյայում արդեն ինքը կարող է մեծ տարիքում բախվել խնդիրների, հայրը մայրը չեն լինելու, լինելու են օտար մարդիկ, հարցնի մեկին, հետո մյուսին, ու այ այստեղ արդեն խնդիր կա։ Երկակի ստանդարտներ են, երկակի ստանդարտներ ու երեխան արդեն խնդիր, դառնում են վատ քաղաքական գործիչներից, որ մի կուսակ շնորհվում է, գնում են մյուս կուսակ։ Շատ կարևոր է, որ շատ կարևոր է միակարծիք լինեն, շատ հավանական է, որ ուղակի մայրը այդ պահին չի ուզում, որ երեխան շապիկը կեղտոտի, հա, դրա համար չի տալիս, բայց սա պետք է լինի քննարկումը շատ առանձին եւ ոչ երեխայի մոտ, երեխան չպիտի լսի այս ամեն ինչը, ինչու իրենք չէին ուզում։ Գիտեք, դա պետք է մնա նրանց միջով։ Չի կարելի հավասարության նշան դնել բոլոր երեխաների միջև, չէ՞, կան շատ բարդ երեխաներ, կան շատ, հա, լավ, ինչպես անել, որպեսզի ասենք դու կոլեկտիվա, մանկապարտեզա, ունեմ 20-30 հոգի վարկաշը, դե արյու, ես ուրախ չեմ, բայց ես ինքս մանկավարժականներ եմ ավարտել, բայց մանկավարժ չդարձա, որովհետև նաև այդ խնդրին չէի կարող պատասխանել, որովհետև կա երեխա, որ ուզում է խեղդես, այդքան բան։ Չես կարողանում, ոչ մի բան չես, լեզու չես կարող գտնել եւ վերջ։ Ինչ անել այդ դեպքում, հա։ Ուրեմն ի՞նչ անել այդ դեպքում, մանկապարտեզում կոնկրետ։ Եթե իրոք զգում է դասիրակը, որ երեխայի հետ այլևս ոչինչ անել, այդ պահին ինքը չի կարող, առաջին պայմանը անուշադրության է մատնում։ Հենց այդ պահին կարող է այդպես անել, դա ինչ որ մանկավարժական այդպեսի պրոմել գոյություն ունի, որովհետև ինչից է երբեմն գալիս, երեխան կամակոր է, ու եթե տանը ինքը իր կամակորությամբ հասել է արդյունքի, չէ՞, սկսել է լաց լինել, ոտքերը գետնովը տալ ու հասել է արդյունքի, տվել են իր խաղալիքը, իր ուզած, ինքը կարողացել է համակարգիչով խաղալ եւ այլն, իրեն թվում է, թե մանկապարտեզում էլ այդպես կլինի։ Այ ինչու՞ է մանկապարտեզը տարբեր ընտանիքից, այստեղ կոլեկտիվ է, այստեղ դասիրակ անընդհատ ուղղորդում է, մենք միասին ենք, մենք հիմա սա ենք անելու, հետո նա ենք անելու, հիմա պարապմունքի ժամը, հիմա պիտի գնանք բակ խաղալու եւ այլն, ու եթե այդ կամակոր բալիկը շարունակում է ինչ որ իրեն այլ կերպ դրսևորել, դասիրակը փորձում է իհարկե աչքի փոճով հետևելով նրան, հետևելով, որտեղ չի կարելի թույլ տալ, որ լրիվ անուշադրության մատնվի, զբաղվում է մյուսներով, երեխան մնում է մենակ, ինքը հասկանում է, որ ինքը այդ պահին որևէ մեկի չի հետաքրքրում ու իր կամակորությունը չանցավ, ու ինքը գալիս միանում է, դա այդպես, հա, հիմա զուտ տեսականորեն հեշտ է բացատրում, ես ասենք անցել եմ, գիտեմ, բայց իրական պրակտիկայում դա երբեմն անլուծելի խնդիր է ուղղակի, որով երեխան ու տեսնում է, որ տեսնում է, որ իրեն բանտեր չեն դնում, գալիս են խանգարել նրանց, ու որ բանտեր են դնում։ Ինչպես նշեցինք, երեխաները տարբեր ընտանիքներից են գալիս, հավաքվում մի վայրում, եւ ամեն ընտանիք ունի իր կանոնները, արդյոք հաղթում են ձեր պարագայում մանկապարտեզի կանոնները, որովհետեւ ծնողը կարող ասել, որ ոչ, այս ժամին է իմ երեխան, ասենք, ուտում եւ այս ժամին պետք է պարող։ Չի կարող, եթե ծնողը երեխային բերել է մանկապարտեզ, նա պիտի հաշվի այն մտքի հետ, որ մանկապարտեզը ունի իր ներքին կանոնակարգը, ունի իր ռեժիմը, որը հաղթել չի կարելի, որոշակի ժամերին երեխան պետք է զբաղվի որոշակի բաներով, այլ կերպ չի լինի։ Շատ հաճախ, ու որ Մաքսիմ Գորկին էլ ասեց, տեսանյութում նկատեցինք, որ ծնողին պետք է հոգեբանական, այսպես ասած, պիտի կրթենք նաև կնոջը, պիտի դաստիարակ դասիրակի, հա, միանշանակ մայրերը դասիարակների հետ, թե միանշանակ իրականում, այսպես ասեմ, հա, իմ պրակտիկայում համոզվել եմ մի կարևոր բանում, այն ժամանակ, երբ արդեն շտկված է ծնողը, թակերտներով շտկված, արդեն երեխան կարիք չունի, երբ ծնողը գիտակցում է, ինչպես պիտի մոտենա երեխային, որովհետև վերջապես երեխան գալու է մի տարիք, որ ծնողի վերահսկողությունից դուրս է գալու, ու այդ ժամանակ երեխան անպաշտպան է լինելու, անպաշտպան միայն ինքն իրեն է սկսելու պաշտպանել, դրա համար պիտի երեխային սովորեցնենք, երբ որ ծնողին այս ամեն ինչը բացատրվում է ու ներկայացվում է, այ իր գործունեությունը, իր քայլերը ինչի կարող են հանգեցնել, ինչ կարող, ինչ դժվարություններ պիտի վերեն, կամաց կամաց ծնողները վերցնում, լինում են դեպքեր, որ չեն էլ կարողանում իրենք հաղթահարեն իրենց խնդիրը, այսինքն միևնույն է, համարում են մասնագետի խորհրդատվությունը որպես ուղղակի ցանկություն, ես ավելի լավ եմ ճանաչում իմ երեխային եւ փորձը ցույց է տվել, որ ծնողները շատ առավել ուշ բախվել են մեծ խնդրի եւ նոր սկսել են դիմել, բայց երբ արդեն բավական մեծ ժամանակ է անցել, երբ երեխան լիքը կորուստներ է ունեցել, արդեն ստրեսներ է ունեցել, ու արդեն հարց է առաջանում, դուք շատ ճիշտ նշեցիք, 40 տարեկանում արդյոք այլևս պետք է դասիրակվել, թե ոչ։
Ինչի՞ց է։ Մինչև երեխային ընդունելը հոգեբանը խոսում է ծնողի հետ։ Մանկապարտեզներում հիմնականում չկան հոգեբաններ, այն դպրոցներում, որտեղ որ կան, պարտադիր կերպով խոսում է։ Բայց պետք է, չէ՞։ Միանշանակ պետք է, բայց սա արդեն մեր պետական արդեն կառույցները պետք է ֆինանսական խնդիր։ Լոգոպեդի հոգեբանի հաստիք ունենալը մանկապարտեզների ֆինանսի հետ է կապված։ Որովհետև շատ մանկապարտեզներ ներեցեք չունեն այդ հաստիքը։ Այսինքն տեսնում եք, ասում եք, որ քաղաքապետարանները, քաղաքապետարանը գրեթե բոլոր մանկապարտեզների հոգս բան ամեն ինչ։ Այո, ի պատիվ քաղաքապետարանի պիտի ասեմ, որ շատ առավ մեծ առաջընթաց ենք ունեցել մանկապարտեզներին, ինչպես են նայում, ինչպես են վերաբերվում, գույքի փոփոխություն է տեղի ունեցել մանկապարտեզների մեծ մասում, վերանորոգման աշխատանքներ են գնում։ Նորոգվել, այո, շատ լավ է։ Եվ այդ ընթացքը շարունակում է, առաջիկա 2-3 տարում, գուցե 5 տարում, ինձ թվում է, մայրաքաղաքում այլևս չի լինի չվերանորոգված, տեխնիկապես չհագեցած մանկապարտեզ։ Դա շատ կարևոր է, բայց երբ որ ձևը փոխում ես, բովանդակությունն դեռ անպայման չի, որ փոխվի, հա։ Միգուցե դուք ուղղորդեք որպես մանկավարժ, դուք էլ ասենք խորհուրդ տաք, որ պետք է մանկապարտեզին, գոնե մի երկու մանկապարտեզի մի հոգեբան, հա, որը որ ծնողների հետ աշխատի, նոր երեխաներին, ասենք, կամ իսկապես լոգոպեդի երեխաների, երեխաներն էլ կարիք ունեն հոգեբանի մանկապարտեզներ։ Երեխաները, բայց ծնողների կարիքն առավել մեծ է իրականում, սակայն կարծես թե նոր-նոր է սկսում մշակույթ ձևավորվել մեր երկրում հոգեբանի կարևորությունը, հա, կամաց-կամաց դպրոցներ են մտնում, հետո արդեն մանկապարտեզներ, կարծում եմ, որ կկարևորվի։ Ինչի՞ց է, որ երեխաները շատ ավելի շուտ եւ արագ ըմբռնում են վատ բաները, վատ խոսքերը, վատ գործողությունները, քան դրականը եւ լավը։ Որովհետև յուրաքանչյուր բացասական եւ վատ առավել հուզականությունը մեծ է լինում։ Այսինքն ինքը երբ որ կա, երեխայի մոտ հույզերը առավել մեծ են եւ հիշողությունը մնում է որպես կանոն այստեղ։ Հենց նրանից է, որ դերասանը միշտ նախընտրում է բացասական կերպար, հա, քան թե դրական։ Բացասական կերպարը ավելի ցայտի է, ավելի խառնոտային, ավելի ցայտային եւ այլ։ Այ կա այնտեղ խարակտեր ասվածը իսկապես։ Այս պահին նաեւ տեխնիկայի դար է այսօր եւ արդյոք կան մանկապարտեզում համակարգիչներ, պլանշետներ կամ դուք թույլ տալիս եք, որ երեխան չկան։ Համենայն դեպս մեր մանկապարտեզում չկա։ Ես չեմ կարող խոսել բոլոր մանկապարտեզների մասին։ Չկա, ես նկատի ունեմ խմբերում, որպես այդպես կիրառվող։ Իսկ երեխան, որ ամեն օր տեսնում է իր ծնողի մոտ այդ պլանշետները եւ հեռախոսները, արդյոք ստրեսի չի ենթարկվում, որ չի կարողամ դրանից օգտվել։ Երեխաները միշտ ցանկություն ունենում են, որպեսզի օգտվեն եւ ամբողջ առօրյան կառուցեն հենց պլանշետներով եւ սակայն ծնողը շատ գրագետ պիտի մոտենա, ինչու որովհետեւ այն տարիքում, երբ երեխան պետք է ձևավորի իր անձը որպես անհատ հաջորդիվ ու ինքը արդեն կապված լինի մի ուղակի առարկայի, որտեղ որ կա խորություն, բայց չկա ոչ մի սոցիալական ոչինչ, այստեղ արդեն երեխայի մտավորնել է սկսում հետ մնալ, շփումն է սկսում հետ մնալ, երեխան չի ձևավորվում որպես այդպիսին անհատ, հա, եւ ծնողը գիտակցելով նախ պետք է ակնհայտ երեխայի մոտ անընդհատ նստում են ծնողները հաճախ երեխայի առաջ խաղ են խաղում ու երեխային ասում են չի կարելի, չէ՞ որ շատ ճիշտ նշվեց, որ հենց ծնողն է երեխայի օրինակը, երեխան որպես օրինակ վերցնում է իր հորը եւ իր մորը։ Եթե ինքը տեսնում է, որ հայրը ամբողջ օրը նստած համակարգչային խաղեր է խաղում, բայց ինքը ուզում է եւ չի կարելի, երեխան փորձում է ամեն տեղ, ամեն կերպ մանիպուլյացիաներ անել, որպես ելուն եւ այլն։ Այո, այո, բանկավարժ եւ որպես հոգեբան, ինչ է պետք ամփոփենք, հա, մեր այս լավ անհատ դաստիարակելու համար, հա։ Լավ անհատ դաստիարակելու համար առաջին հերթին, էլի եմ ասում, պետք է հաշվի նստել այդ անհատի հետ։ Երբեք չպետք է մտածել, որ նա փոքրիկ է, ինչ է հասկանում, չգիտի, իր կարծիքը կարևոր չի։ Անընդհատ պետք է շեշտը դնել, երեխային պետք է հասկացնել, որ իր ասածն էլ կարևոր է, որ ինքը անձ է, ինքը ներկայացնում է իրենից այնպիսի մի կարևոր անձ, որի ասած անգամ մեծը կարող է անել, լսել նրան, նրա կարծիքին ենթարկվել։ Ինչ եմ ուզում ասեմ, եթե մարդը այդ տարիքից մեծանում է ազատ, երկիրը իր քաղաքացիներով ազատ մեծացած անձնավորությունը, ապագա մեր քաղաքացին է, մեր Հայաստանի Հանրապետության ազատ մարդը ազատ երկրի քաղաքացի է դառնում, հասկանու՞մ եք, իսկ կաղապարների մեջ մեծացած չի կարելի, մի արա, չգիտեմ ինչ, այդ ձևերով մեծացած մարդը, որի մեջ խեղտում են իր անհատականությունը, երբեք չի կարող լավ քաղաքացի լինել, լավ երկիր հետո ղեկավարել, ունենալ լավ երկիր, բանակում լավ ծառայել, իդ դա իմ անձնական կարծիքն է, հետևաբար երեխային որպես անհատ պետք է մեծացնել։
Շատ լավ, իսկ հոգեբանը ինչ կասի։ Ամենակարևոր բանը ծնողների համար պետք է իրենց առաջնպատակ դնեն երեխաների կարողությունների ձևավորմանն ու զարգացմանը։ Ինչու, որովհետև հաճախ ծնողները իրենք իրենց վրա են վերցնում լիքը գործունեություններ, իրենք են կատարում երեխայի փոխարեն և երեխան ուղակի կարողություններ չի ունենում։ Եվ այստեղ արդեն կարողություններ չունեցող երեխան ինչպես կարող է հաղթահարել խնդիրներ կամ լինել ուղակի վաղը հայր։ Ումից ինչպիսի օրինակ ինքը պիտի վերցնի, եթե դեռ ինքը չի բացահայտել իր կարողությունը, իր հմտությունը, չի ձևավորել իր համար որոշակի գործունեություններ։ Այ ամեն ինչը պետք է անհատ ձևավորելու համար ոչ թե վերցնեն իրենք անեն, այլ թողնեն, որ երեխան անի եւ հաղթահարի խնդիրներ։ Շատ լավ։ Շատ շնորհակալ ենք, ես հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին Սոֆիա Հովսեփյանը, հոգեբան, ինչպես նաեւ Թիֆ 105 մանկապարտեզի տնօրեն Անժելա Կեյանը։ Ձեզ շնորհակալ ենք զրույցի համար։ Ձեզ սիրելի հերոսանիտող, եթե սրանից հետո դուք դժգոհ եք եւ գողջ եք ձեր ղեկավարից կամ երկրի ղեկավարից կամ որևէ մեկից, հասկացեք, որ նրանք ուղղակի վատ մանկություններ ունեցել, նրանք մեղավոր չեն, նրանց պետք է օգնել։ Պետք է նաեւ դաստիարակել եւ հիշել, որ հենց դուք եք օրինակ ծառայում ձեր երեխային, ճիշտ օրինակ տվեք։ Եկեք մենք էլ բոլորս օրինակ ծառայենք բոլոր նրանց, ում որ կուզենայինք փոխել։ Մեզ մոտ գովազդ է։ Նորից բարի լույս եւ հիշեցնենք մեր հաղորդման մեր գործընկերներին, այո, հնարավորին։ Մեր հաղորդման հովանավորն է իմ անտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ հաշված րոպեների ընթացքում իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, որով այնի 4 դեսոնոգրաֆիա կատարվում է կրծքագեղձի ստուգում նորագույն սարքի միջոցով, գործում է էքսպրես լաբորատորիա, իսկ վանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը եւ 4-ից 14 տարեկան երեխաների ճիճվագրության ստուգումը բացարձակ անվճար է։ Անվճար է նաեւ բժշկական խորհրդատվությունը իմ բժշկական կենտրոն, հասցեն Մաշտոց 33 կոտրակ 1, հեռախոս 50 80 50, զանգարեք եւ բուժվեք սիրելիս։ Այս բան ժողովրդական բժշկության մասին եթերում է օրվա դեղատոմ Սայջան։ Առաջ լինելու կարևոր նախապայմաններից է օրը ժպիտով սկսելը, իսկ ժպտալու համար կարևոր պայմանը գեղեցիկ եւ առողջ ատամներ ունենալը։ Ինչպես պահպանենք մեր ատամների առողջությունն ու գեղեցկությունը, պարզենք Մարիամ Վահանյանի հետ։ Բարի լույսիկի Վահանյան։ Բարևձե՛ք։ Ատամների խնամքի ինչ բնական ու ժողովրդական մեթոդներ կառաջարկենք։ Ատամների խնամքը իհարկե պետք է սկսել շատ վաղ տարիքում։ Հաճախ մայրիկները չեն մտածում, որ պետք է երեխաներին 2-3 տարեկանից հետո սովորեցնել, թե ինչպես մաքրել ատամները խոզանակով, օրը քանի անգամ, եւ հետագայում արդեն խնդիր է լինում, բայց արդեն ուշ է լինում։ Ուրեմն ատամների խնամելու ամենալավ միջոցը այն է, որ պետք է ատամները նախ ամեն օր, օրը 2 անգամ, առավոտյան եւ երեկոյան խոզանակով մաքրել։ Ընդ որում խոզանակով մաքրում են ոչ միայն ատամները, այլ պետք է մաքրել եւ շուրթունքները, եւ քմային մասը, եւ լեզվային մասը, բոլորը միասին։ Իսկ անպայման ատամները մաքրելու ժամանակ պետք է լնդերից դեպի վերև տանեն ատամների շրջանում, որպեսզի եւ լնդերը մաքրվի, եւ արյան շրջանառությունը լնդերի լավանա, որպեսզի ատամները ավելի լավ սնվեն, արյունով լավ մատակարարվեն, որպեսզի արմատները նորմալ կարողանան իրենց ֆունկցիան կատարել, որը մանավանդ, որ ատամները իրենք կենթանի օրգաններ են, այդպես է թվում ոսկրային, բայց իրենք պետք է անպայման խնամվեն, պետք է անպայման սնվեն, որովհետև առանց դրա երկարակեցություն չի կարող ապահովել։ Հաճախ ատամների խնամքի համար շատ մեծ տեղ է գրավում, որ ատամները լինում են շատ դեղին, հաճախ երբ երեխաները կամ տարիների ընթացքում երբ չեն խնամում դեղնություն, եւ այդ դեղնությունը շատ տգեղ է, այդ դեպքում պետք է օգտագործեն ուղղակի հացի միջուկը, խմորային այս մասը, երբ հանում ես, եւ ավելացնում ջրային պերեկեսի 3%-անոց լուծույթը, ընդ որում պերեկեսի լուծույթը ավելացնում ես այնպես, որ լինի թթվասերի մածուցիկության, եւ այս թթվասերի մածուցիկության մենք քսում ենք ատամներին, բավականին լավ օգնում է, իհարկե 2-3 րոպե այս միջոցը կիրառելուց հետո
10-15 անգամ կատարելուց այն անպայման զգացվում է տարբերությունը, ընդ որում ուզում եմ ասել, մեկ անգամից էլ արդեն պարզ է լինում, այո։ Եվ շատ լավ օգնում է նաև, եթե անգամ օգտագործում ենք լիմոնի հյութը և լիմոնի կեղևը, եթե քսում ենք ատամներին, կարելի օգտագործել նաև բորաթթվի նատրումական աղը, ընդ որում ավելացնում ենք ընդամենը 3%-անոց բերեկիսի լուծույթ, նույնպես որպեսզի այն լինի թթվասելի մածուցիկության, և քսում ենք ատամներին, բավականին լավ սպիտակեցնում է, պետք է օգտագործել, որպեսզի ատամները առողջ լինեն, երկարակեց լինեն, պետք է օգտագործենք ձվի, պճեպի, աղացած փոշին, ընդ որում և ճաշերի մեջ, և աղցանների մեջ, և կարող ենք, եթե հնարավոր է հենց այդպես օգտագործել, օգնում է, որպեսզի ատամները հագենան կալցիումով, ոսկրերը հագենան կալցիումով, բավականին օգտակար է առողջության համար, ոչ միայն ոսկրերի, այլ և սրտի, և ներքին օրգանների, որտեղ գիտենք յուրաքանչյուրից, որ կալցիումը իր մեջ պարունակում է շատ կյանքի համար, մեր առողջության համար անհրաժեշտ բաղադրամաս։ Շնորհակալություն, հետևեք մեր խորհուրդներին, ունեցեք սպիտակ ատամներ և մի մոռացեք հաճախակի ժպտալ։ Դաստի առակությունից տեղափոխվենք գրականության ոլորտ, այո։ Շատ կենսագիրներ հակված են այն տեսակետին, որ ռուս գրող Բուլգակովը սկսել է ստեղծագործել 30 տարեկանում։ Սակայն գրողի հարազատները պատմել են, որ առաջին պատմվածքը նա հեղինակել է 7 տարեկանում։ Բուլգակովն ուներ բժշկական կրթություն և անգամ փորձ։ Գրողը սիրում էր հավաքել իր դիտած բոլոր ներկայացումների տոմսերը, և 1937 թվականին Բուլգակովը հեռախոսազրույց է ունեցել Ստալինի հետ, խոսակցությամբ հովանդակությունը գաղտնիք է մինչ օրս։ Բուլգակովը խորհրդային տարիներին արգելված գրողների ցանկում առաջիններից էր։ Հետաքրքիր է, որ նաև Ստալինի ամենասիրած գրողներից էր Բուլգակովը, բայց դե չգիտես թե ինչու արգելել էին։ Վարպետը և Մարգարիտան վեպի սևագրի փնտրտուկներով բազմիցս խուզարկվել է նրա բնակարանը։ Վարպետը և Մարգարիտան վեպը համարվում է գրողի ռեքվիեմը։ Բուլգակովն այն ավարտել է 1940 թվականին իր մահից մեկ ամիս առաջ։ Գրողը մահացել է 49 տարեկանում պաշտոնական վարկածով երիկամների ժառանգական հիվանդությունից, թեպետ շատերը վստահ են, որ այլ ժամանակաշրջանում ամեն ինչ այլ կերպ կարող էր լինել։ Արգելված գրականությանն է անդրադարձել նաև մեր հաջորդ տեսանյութը։ Стойте! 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 Жадные и ненасытные бандиты! Вы готовы снять с нас последнюю рубашку? Առաջին հայացքից անմեղ թվացող մանկական ստեղծագործություն, որի գլխավոր հերոսն իրականում պայքարում էր իշխող համակարգի դեմ։ Ոչ մի համարձակ հեղինակ չի եղել, ոչ ստրուկ, որը որ չգրաքննվի, եթե խորհրդային իշխանությունը ընկալում էր, թե դա ինչի մասին, օրինակ Չիպոլինոն չէին արգելում, Ջան Ռադարին պոպուլյար գրող էր համարվում, քանի որ իշխանավորը Սովետական Միությունում անգրագետ էր կամ պատկերացում չունի։ Արդյոք խորհրդային կայսրությանը պետք էր մի նոր հեղափոխական, բայց երբ նա գլուխ սոխ է և պայքարում է ընդամենը պարոն Պոմիդորի ու Կիտրոնի դեմ, մի խոսքով խորհրդային համակարգը չտեսավ կամ չուզեց տեսնել հայտնի հեքիաթի ենթատեքստը, փոխարենը սիրեց համարձակ և իշխող համակարգին դեմը մոստացող Չիպոլինոին, այսպես լինում էր, բայց ոչ հաճախ։ Ջորջ Օրվել 1984 կամ Անասնաֆերմա, դրանք լույս են տեսել խորհրդային միության փլուզումից հետո։ Օրինակ Հենրի Միլերը արգելված էր 1934-ից սկսած, մինչև 60-ականների սկիզբը Միացյալ Նահանգներում որպես պորնոգրաֆիկ գրականություն, չի կարող գրականությունը լինել պորնոգրաֆիկ։ 20-րդ դարում շատ գրքեր պիտի հայտնվեին ճաղերից ներս, ԱՄՆ-ում վիճակն ավելի մեղմ էր, թեպետ այդ տարիներին մարդիկ ավելի շատ ու ավելի մեծ ոգևորությամբ էին փնտրում գրքերը։ Մեկի մոտ ելնում էր, իրար փոխանցելով
copiii nanum, asen care n-am vorat să rămânem bine, atât spicier cartul meu încăle. Vorbesc cu cine să canalizez pe ei, noi n-am, deși m-am bolor să văd că este să rămânem de tipa grumente. Solzunicii greșnere arkelvați de ambovșcirea greșnere, baiți parbeliabar în ceo jurnalneri meci hait nu vom ei. Totovent Zorina gîtem vor anzerm heli fondi meciuri. Zoria în care în sevac. Հեղինակները, որոնք դասականներ են, մարդիկ հերթագրվում են, հետո տպագրություններ լինում, նոր գնում են։ Բուլգակը վերարգելված։ Որոշ երկեր կարող էին լինել, որոնք չէին թողնում հրապարակել և Սևակի, և Շիրազի։ Այն, ինչ նախկինում ընթերցողի համար փակ թեմա էր, ու այն, ինչի վրա խաչ էին քաշում հրատարակիչները, հիմա բաց է ու հասանելի բոլոր լեզուներով։ Ինչպես ուզում եք գրեք, դա ձեր տարածքն է, դա ձեր ազատության տարածքն է, որ միանշանակ չի կարելի կաղապարել, գրելուց առաջ, երբ սկսում ես քննարկել, թե ընթերցողը ինչ վերաբերմունք կունենա, ապա դու մտնում ես առևտրի մեջ, ինչը շատ խանգարում է գրողին։ Ոչ մի գիրք դեռ ոչ մի երեխու չի փչացրել, ոչ մի գիրք հավատացնում եմ ձեզ, եթե հակառակը չի զարգացրել, չի դարձել նրա կյանքի ինքերը։ Քաղաքական, կրոնական, սերական, արգելված գրքերի պիտակը հայտնվում է հենց նմանատիպ դրդապատճառներով։ Առաջի հայացքից Հայաստանում ազատ է, ինչ ուզում ես հրատարակի։ Գրախանութներ կան, որոնք օրինակ ասում են, ես ինչ գիրքը ես թույլ չեմ տա, որ իմ գրախանութում հայտնվի, քանի որ այնտեղ օրինակ հայ հոյանք կա, ես թույլ չեմ տա, քանի որ ես կարծում եմ, որ դա լավ է չի։ Խաչոյանի վեպերում սև գիրք ծանր բզեզում, իսկապես հայ հոյանք կա, բայց ամբողջ վեպը կարդում ես ու իր հետ հավասար կարող ես հայ հոյել մոծակներին, որովհետև այդ նեղ պահին եկել կծում էր, եթե պետք է դու ասես այդ բանը, ոչ թե ասենք այնպես գեղեցիկ զարդարես, չգիտեմ ինչ, ամեն դեպքում ինձ համար հայ հոյանք կարդալը, դա գրականության մեջ ինձ համար շոկ չի, ես, ո, ես ինչ են, հազար անցնում ենք փողոցներով, թեև ասում են, չի կարելի փողոցի բերել գրականություն, բայց գրականությունն ինքը կյանքն է։ Գրախանութը հասարակական վայր է, այդ սեփականատիրոջ մտքի ելևէջները ոչ ոքի ինչ պետք է հետաքրքրի, գրախանութը պիտի լինի ցանկացած տիպի գրականություն, իհարկե կա գրականություն, որը որ պիտի անհասարան լինի անչափահասների համար։ Եվ վերջում համաշխարհային գրականության մի քանի նմուշ, որոնք տարիներ առաջ ու նաև մինչ օրս արգելված են շատ երկրներում։ Լյուիս Քերոլ, Ալիսան հրաշքների աշխարհում։ Կմտածեք, որտեղ կգտնես ավելի ամեղ բան, քան Ալիսան ու իր հեքիաթային ընկերները, բայց արի ուտես, որ գիրքն արգելվել էր Չինաստանում 1931 թվականին, քանի որ Հունան նահանգի ղեկավարը կարգ էր սահմանել, ըստ որի արգելվում է հավասարության նշան դնել մարդու և կենդանու միջև։ Ջորջ Օրուել, Անասնաֆերմա։ Կրկին կենդանիներ, բայց այս դեպքում գլխավոր հերոսները խոսող խոզերն են։ Ջորջ Օրուելի ստեղծագործությունը, որն ամբողջովին փոխաբերություն է, քննադատում է խորհրդային տարիների կոռուպցիան։ 1980 թվականից հետո միայն գիրքն ազատագրվեց արգելվածի պիտակից։ Չնայած 2002 թվականին արաբական ներմուծություններում արգելվել է Անասնաֆերմայի վաճառքը, չէ՞ որ գրքի գլխավոր հերոսները խոզերն են, իսկ իսլամում խոզն ամաքուր կենդանի է համարվում։ Նելի Մովսիսյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը շանթում։ Մի փոքր ավելացնելով ասեմ, որ երբ որ խորհրդային միությունը փլուզվեց ամբողջ այսպես խորհրդային միության տարածքով, նու մանավանդ Ռուսաստանում բացվեցին պահոցները եւ այնտեղից դուրս եկավ շատ ու շատ արգելված գրականություն, արգելված ֆիլմեր, արգելված տարբեր ստեղծագործություններ, իսկ Հայաստանում զարմանալի է, որ շատ քիչ էր այդ ամեն ինչը եւ միայն տպվեց այսպես ասած Գուրգեն Մահարու ծաղկած փշալարերը, վեպը և Պարուր Հայրիկյանի հարյուրասիրական երգերը։ Այստեղս կարող ես հետևություն անել, որ այսպես թե այնպես մենք հայերս առանձնապես ընդվզող չենք և այն կարգերը, որը մենք ունենք խորհրդային օրոք, մեզ բավականին հարազատ էին։ Հենց ելի արտահայտողներ շատ կարդացեք գրականություն, հայտնի խոսքա, որ գիր կարդացողները միշտ էլ կղեկավարեն նրանց, ովքեր դիտում են հեռուստացույց։ Բացի մեզ դիտելուց նաև կարդացեք, ոչ մի գիրք, ոչ մի երեխայի չի փչացնի, տատիկս էլ ասում էր գրքի գողը գող չի, ոչինչ, եթե գողամեք գոնե գիրք, մեզ մոտ կարճատև գովաստեք։
Շարունակենք մեր եթերը, Ճապոնիայի մայրաքաղաք Տոկիոն ամենամեծ եւ ամենախիտ բնակեցված քաղաքներից մեկն է։ Այո, եւ շատ հաճախ մարդիկ, երբ որ արվարձաններից գալիս են Տոկիոյում աշխատելու, նրանք հետո մնում են Տոկիոյում, եւ Տոկիոյում կան հատուկ այսպիսի հյուրանոցներ, որտեղ որ ընդամենը մարդու քնելու համար մի հատ խուց է, եւ այդ խցում մարդը հարմարավետ ուղակի մնում է, քնում է մինչեւ առավոտ, որ առավոտ էլ գնա աշխատանքի։ Տոկիոն ձկնորսական փոքր գյուղ էր Էդոա անունով։ Տեսեք ինչ դարավ։ Ինչ է նշանակում է Գետաբերան։ Ավելի ուշ 1868 թվականին, երբ այն վերածվեց կայսերական մայրաքաղաքի, վերանվանվեց Տոկիո։ Թարգմանաբար Տոկիո նշանակում է արևելյան մայրաքաղաք։ Այդ մայրաքաղաքում գործում է ամենախիտ մետրոն։ Մետրոյում աշխատում է հատուկ, այսպես ասած, սթաֆ, մարդիկ, որոնք որ ուղղակի մարդկանց հրում են վագոնների մեջ։ Դա իրենց աշխատանքն է։ Տոկիոյում է տեղի ունենում նաև 150 երկրաշարժ հրաբուխների տեսանկյունից էլ Ճապոնիան բավական հարուստ է։ Շատ մասնագետներ նշում են, որ մոտակա 100 տարվա ընթացքում կարող է տեղի ունենալ այնպիսի ուժգնության բժայթքում, որը կարող է աշխարհի քարտեզից պարզապես ջնջել Ճապոնիա երկիրը։ Դրանով է պայմանավորված, որ Ճապոնիայի ճարտարապետությունը սեյսմակայուն, այո, սեյսմակայուն ճարտարապետությունը, եւ իրենք շատ պատրաստված են այդ շարժերին։ Իսկ մարդկության պատմության ամենաաղետալի հրաբխային ժայթքումը տեղի ունեցել 79 թվականի օգոստոսի 24-ին, ռոմեական հրաբխի Աստծո տոնի օրը։ Վեզուվի հրաբխի ժայթքումը տևել է 24 ժամ, եւ ես 2 օր քաղաքը ծածկում էր լավայի, քարերի եւ փոշու հաստ շերտը։ Դե ինչ հրաբուխների մասին մենք ունենք տեսանյութ, բայց այն գտնենք վաղը, իսկ այսօր մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Այո, սիրելիները, շատ ենք պատրաստել, բայց չենք հասցրել, ոչինչ, մյուս անգամ անպայման կհասցնենք։ Ինչպես ասել է ռուս գրող Ակունինը, թույլ մարդիկ ողջ կյանքում ձգտում են նմանվել ուրիշներին, իսկ ուժեղներին ամեն գնով պետք է լինել բոլորից լավը։ Եղեք ինքնատիպ եւ երջանիկ։ Շնորհակալություն, ցտեսյուն, միշտ հանդիպենք։